Իրավունք չունեք դուք անեք սա։ Ես իրավունք չունեմ, բոլոր հոդվածը նշի հենց հիմա դադարում։ Հիմա կասեմ, հա։ Հենց ասես դադարում։ Հանգիստ, հիմա ինչ պարտական, ինչ ես գոռում։ Արի, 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 հանգիստ, հանգիստ, հանգիստ։ Չբարձրացնեք ձեր ձայնը։ Հարգելի քաղաքացի, մի կեղտոտեք։ Բաց թողեք։ Չեմ կեղտոտում։ Ձեռքով, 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 հեյ, հեյ։ Ասում եմ բողոքի ակց է։ Բողոքի գնացեք։ Բողոքի ակց է, բաց թողեք ձեռքս։ Բաց թող ձեռքս։ Հասարակական կարգ ես խանգարում։ Իրավական հիմքը։ Փողոցում իրավական հիմքը։ Հոդվածը։ Դու իրավունք չունես։ Ո՞ր հոդվածը։ Քեզի ամեն ինչ ասած, մեկը պատասխանում։ Չես հերում։ Մեկն է հարցը տալիս, մեկը պատասխանում։ Հա, հոդվածը։ Հետը տես, մի մարմին չեք, որ երկուսով պատասխանում։ Այո։ Արգելված է։ Երբ որ կլնեք մի մարմին, այն ժամանակ կարող եք երկուսով հարց պատասխանում։ Երկուսով հարց տալը Դու սխալ ես անում։ Բաց թողեք։ Շատ սխալ ես անում։ Վերևում է։ Բաց թողեք։ Հեյ, հեյ, Մի փակ իմ ճանապարհը։ Մի փակ իմ ճանապարհը։ Ուրիշ ճանապարհ։ Դες։ Հա, հաջողություն, շնորհակալ եմ հասարակական կարգ պահպանելու համար։ Ինչ-որ մասնավոր ընկերություն կարողանում է հանրային տարածքները մասնավորեցնել։ Մենք որպես անհատ քաղաքացիներ, քաղաքապետարան դիմացի ավտոկանգառները մասնավորեցրել ենք։ Էս մեր սեփականությունն է։ Բոլոր քաղաքապետարանի աշխատողները, ովքեր ստեղ իրենց մեքենաներն են կայանել, խնդրում եմ գան վճարեն։ 100 դրամ։ Տարեկան 12,000 դրամ։ Չնայած դե արդեն ավել է։ Այսօրվանից սենց սիրուն պարկովշիկներ Երևանի փողոցներում։ Ունեք սահմանված գնացուցակ։ Այո, անվճար բոլորը։ Մենք բարի ենք։ Մի հատ կարճ որոշել ներկայացնել, էլի հարցը։ Ժուռնալիստի իմաստը հետևյալն է, քաղաքապետարանը կարող է հանրային տարածքը, իսկ փողոցները, ինչպես գիտենք, հանրային սեփականություն է, կարող է տրամադրել ինչ-որ մասնավոր ընկերության բիզնես շահեր հետապնդելու համար, ապա հետևաբար յուրաքանչյուր քաղաքացի իրավունք է ստանում իր ցանկացած տեղում քաշել այդ կարմիր գծերը և իրականացնել նման գործունեություն։ Այսուհետ բոլոր քաղաքապետարանի աշխատողներին և այլ մարդկանց, նաև մեր նստացույցի մասնակիցներին մեքենա կայանելու համար կմուծեն ավտոկանգառի համար վճար։ Իմաստը սա է, այսինքն մենք փորձել ենք ցույց տալ այն աբսուրդը, որը երևում է քաղաքապետարանի կայացված որոշման ընթացքում։ Թերը մի ամսվա է, կհաշվենք կասենք, էլի։ Տղաք, իսկ քաղաքապետի արձագանքը այս վերջին իրադարձություններին, նա ասել է, որ 3-4 հոգի է և ժողովրդի պահանջ, որ Ես մի քանի անգամ ասել եմ, քաղաքապետ